ԱՄՆ-ի նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարում է, թե երկրում կորոնավիրուսի պատճառով ուժի մեջ դրված արգելափակումը հանելու լիազորությունն ամբողջությամբ տրված է իրեն։ Նրան դուր չեն գալիս նահանգների հատկապես դեմոկրատ կառավարիչների խոսքեր այն մասին, որ իրենց նահանգներում նման որոշումները կայացնում են իրենք։ Նյու Յորքի նահանգապետ Անդրու Քուոմոն մի շարք այլ նահանգապետերի հետ միասին քննարկում են իրենց նահանգներում աստիճանական աշխուժություն մտցնելու հարցը։ Ամերիկայի ձայնի հարցին ի պատասխան Թրամփն ասել է, թե որոշումը կայացնելու հարցը լիովին չի տրված նահանգներին։ Նախագահը ունի այն լիազորությունները, որ լիազորությունները նա ունի, ասել է Թրամփը։ Նրա այս հայտարարությունը աղմուկ բարձրացրեց նահանգներում, և հիմա մեծաթիվ փորձագետներ են փորձում տալ դրա պատասխանը, ինչպես նրանցից Ադամ Ուայթն է ասում։ Թրամփի ասածը պարզապես սխալ է։ Նման հարցերում նույնիսկ արտակարգ դրությունների ժամանակ նախագահը չի ունենում այնպիսի լիազորություններ, ինչպիսիք ցանկանում է ունենալ Թրամփը, ասում է նա։ Համաճարակի ժամանակ այո, դաշնային կառավարությունը օգնեց, որ նահանգներն ունենան իրենց քաղաքացիների հոգսերը հոգալու համար անհրաժեշտ միջոցներ։ Կոնգրեսն էլ որոշեց $2 տրիլիոն հատկացնել տնտեսությանն օգնելու համար, սակայն մարդկանց առողջության և անվտանգության հետ կապված հարցերում լիազորությունները տրված են նահանգապետերին ու քաղաքագլուխներին։ Սակայն չնայած երկրում ամենօրյա բնականոն կյանքը վերականգնելու հարցում այս տարաձայնությանը, բնականոն կյանքի վերադառնալու որոշումը ի վերջո վիրուսն է կայացնելու։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։